Բարև բոլորին, այսօր կիրակի է, շատ լավ արևոտ ու հենց տնից սկսում ենք մեր ճանապարհը դեպի Մադրիդի կենտրոն, դե ինչ, գնացինք։ Սա մեր փողոցն է, որը ես շատ եմ սիրում, այստեղ մի քիչ հայկական շունչ կա իմ համար, այս նստարաններին ամենուրեք հիմնականում ծերեր են նստում ու բոլորս միմյանց ճանաչում ենք, մեկս մյուսիցս հարցնում ենք ու դա ինձ ահագին ուժ է տալիս, որովհետև հայրենիքի կարոտը դա ինձ թվում է կհասկանան այն մարդիկ, ովքեր ապրում են դրսում։ Սենց մինչև գնացք կգնանք միասին ու ամբողջ ճանապարհը։ Հետաքրքիրն է, որ առաջի անգամ ես այս պալմաները տեսա, շատ հավանացի այս փողոցը ու մեր տունը մենք առանք հենց այս փողոցում։ Կարող եմ նաև արվել այս ապարատի միջոցով։ Հիմա ցույց է տալիս, որ մնացել է ընդամենը 3 րոպե, իսկ հիմա մենք հասցնելու ենք։ Ամեն ինչ ճշգրիտ է, ու դա օգնում է, որ մենք մեր ժամանակը ճիշտ կառավարենք։ Սա գեղեցկուհին է իր իսպանական վարդով։ Հիմա հետ գալիս է Մադրիդ, գնացինք։ Իրականում գնացքնում կան հատուկ դռներ, մանկասայլակների ու հեծանիվների համար, բայց անկեղծ ասած մենք այսքան ժամանակ տենց էլ չհասկացանք, թե որտեղ իրականում պիտի կանգնենք, որ հենց այդ դուռը բացվի։ Չգիտեմ խնդիրը ինչումն է, մեր մեջ է, թե իրանք են հենց դրել, որ մենք չենք հասկանում։ Մեր հիշելով ոնց որ թե հենց այստեղ է։ Մի հատ հեսա որ գնաց կգա կհասկանանք ճիշտ ենք հիշում, թե չէ։ Այո, փաստորեն ճիշտ էինք հիշում, թե որտեղ պիտի կանգնենք, բայց հուսով եմ հաջորդ անգամ կիմանանք սկզբունքը, այլ ոչ թե հիշելով կառաջնորդվենք։ Մեր տնից մինչև Մադրիդի կենտրոն 7 կանգառը, որը մոտավորապես կազմում է 25 րոպե։ Պատի վրա այս փեղկն էլ բացվում է ու դառնում երեխայի տաղդիրը փոխելու սեղան։ Իրականում իսպանացիները իրենց խոսալու սովորությունով ռեկորդներ են սահմանում, որովհետև իրանք ամենուր խոսում են, անդադար, բայց այդ շատ հավես է, որովհետև իրանք խոսում են նույնիսկ այլ ազգի ներկայացուցիչների հետ ու դու իրոք քեզ անտեսված չես զգում։ Երբ արդեն Իսպանիայում էի ապրում, իհարկե նախորոք որոշ բառեր սովորել էի, բայց առանձնապես չէի հասկանում շատ ու չէի էլ խոսում, բայց իրանք անընդհատ քեզ կարող են հարցեր տային, հետդ խոսային ու շանս տային, որ դու ինչ-որ ձևով արտահայտես, հասկացնես այն ինչ-որ ուզում ես։ Առաջին հոգեբանական մեծ հարվածը զգացի այն ժամանակ, երբ որ գնացել էի վարսահարդարի մոտ ու չգիտեի ինչպես բացատրել, թե մազերս ոնց եմ ուզում, որ հարդարի, իսկ ամուսինս նման բաներից շատ հեռու լինելով հանդերձ, փորձում էր իմ նման բծախնդիր մարդու բոլոր պահանջները բացատրել վարսահարդարին։ Ու նման շատ այլ բաներ կա, որ դեռ կկիսվեմ ձեզ հետ։ Համեստորեն սպասում ենք մեր հերթին։ Այս լայն հատվածը նախատեսված է մանկասայլակների և այլ շարժական սարքերի համար։
Այն մարդիկ, ովքեր հաճախ են օգտվում գնացքներից ու այլ հանրային տրանսպորտից, ձեռք են բերում ամսական տրանսպորտային քարտ ու դրա գինը ամսավճարը տատանվում է 33-ից մինչև 79 եվրոյի սահմաններում, կախված թե ինչ տարածք են գրկում։ Չեմ խաբի ու կասեմ, որ ես այս քարտեզից դեռ չեմ օգտվել, որովհետև իմ պահապան հրեշտակը, այսինքն Արեկը միշտ իմ հետ է ու կարիքը չեմ ունեցել օգտվելու։ Մենք հիմա գտնվում ենք Սոլում, Մադրիդի սրտում։ Սա էլ արտակարգ իրավիճակների ժամանակ անվտանգ ուղիները գտնելու քարտեզն է։ Սա էլ ավտոդպրոց է։ Ժողովուրդ հասանք Մադրիդի կենտրոն։ Մի հատ տեսեք ինչ մարդաշատ է, Կիրակի օր, բայց սա դեռ սկիզբն է։ Չնայած մարդկանց մեծ հոսքին, Մադրիդը շատ ապահով քաղաք է, ոստիկանները ամենուր են։ Ֆորմուլա 1-ի մրցավազքին էլ մնացել է 175 օր։ Այ հիմա մոտենամ ու ցույց տամ Մադրիդի կարևոր խորհրդանիշներից մեկը։ Հեր չեն տալիս, որ ես էլ կանգնեմ ժողովուրդ։ Սա Իսպանիայի պաշտոնական զրոյական կետն է։ Բոլոր ազգային մայրուղիները սկսվում են հենց այստեղից։ Այսինքն ամբողջ երկիրը ճանապարհային իմաստով սկսվում է Մադրիդից։ Տատիկիս ասած երու զեռաստ է։ Մադրիդի խորհրդանիշն է, արջը Մադրոնի ծառի մոտ։
ինձ օրինակ հիացնում է այն միտքը, որ մեծահասակներն ու հաշմանդամները այստեղ լիարժեք կյանքով են ապրում, ամեն ինչ հարմարեցված է բոլորի համար։ Ի տարբերություն որոշ եվրոպական պետությունների, Իսպանիայում նույնիսկ շաբաթ կիրակի շատ բուռն է, ակտիվ է, ամեն ինչ բաց է, էներգիան անսպառ է ու դու անընդհատ նոր էմոցիաներ ես վերապրում, լավ հիշողություններ ես քո համար ստեղծում, այստեղ օրերը շատ հետաքրքիր են անցնում։ Բայց այդ ամեն ինչը մենակ չի սահմանափակվում Մադրիդի կենտրոնով, որովհետև դա բոլոր տեղերում է։ Եթե դու նույնիսկ չուզենաս գաս Մադրիդի կենտրոն, քո բնակության վայրը նույնպես ապահովում է այդ ակտիվությունը, այդ բոլոր փառատոները լինում են քո բնակության վայրում, այսինքն կարիք չկա հատուկ իջնել Մադրիդի կենտրոն, որովհետև Իսպանիան մեծ պետություն է, վստահաբար Մադրիդի կենտրոն հասնելը ոչ բոլորին է հեշտ տրված։ Քանի որ Մադրիդի կենտրոնին շատ մոտ ենք ապրում, արդեն նշեցի մոտավորապես 25 րոպե հեռավորության վրա, ազատ ժամանակ ունենալու դեպքում անպայման իջնում ենք այստեղ ու լավ ժամանակ ենք ունենում ընտանիքով։ Մադրիդը շատ մեծ քաղաք է, նույնիսկ ես ամբողջ Մադրիդը դեռ չեմ տեսել, այստեղ մի քանի տարի ապրելով հանդերձ։ Իսկ այս հոլովակի շրջանակներում ես ձեզ ուղղակի ցույց կտամ շատ փոքր հատվածը։ Հիմա մի հատ շոկային թիվ եմ ասում, որ Մակդոնալդսը իր ամսավճարը այստեղ տալիս է մոտավորապես 525,000 եվրո, որի մեջ մտնում աշխատավարձ, կոմունալ, առաքման վճարներ եւ այլն։ Չնայած ես այդքան էլ չեմ սիրում Մակդոնալդսը, բայց տեսարանը իրոք շատ սիրուն է։ Մենակ տեսարանի համար արժի այստեղ մի բան ուտել։ Դե ինչ, Մադրիդի կենտրոնի առաջին հատվածը արդեն վայելեցիք։ Շուտով սպասեք նաև երկրորդ մասին։ Բայց մինչ այդ խնդրում եմ, եթե հավանեցիք, բաժանորդագրվեք ալիքին, անպայման սեղմեք զանգակոճակը, գրեք լիք մեկնաբանություններ, սրտիկներ, տարածեք այն, շուտով հանդիպելու ակնկալիքով։ Համբուրում եմ, մինչ նոր հանդիպում։ As nós gostamos de